Վերջին այս իրադարձությունների 4 ամիսների ընթացքում շահարկումներ շատ կան, թե պատմական թեմաներով շահարկումներ, թե ներկայացիկ եւ ապակա։ Ինչի մասին կարող է վկայել, որ Նախիջևանում հնարավոր է ռազմական գործողություններ, չկա այս պահին նախադրյալ։ Դրանք խոսակցությունների մակարդակով են, հա։ Որևէ զարգացում ես չեմ տեսնում այս պահի դրությամբ, որ կարող եմ խոսել, ես խոսում օբյեկտիվ, այլ ոչ թե ենթադրյալ կամ երևակայական բաների մասին եմ ուզում անդրադառնալ։ Հիմա մենք ունենք, արձանագրենք փաստերի ձևով, մենք ունենք շատ փխրուն իրավիճակ։ Տարածաշրջանում, հարավային Կովկասում խախտվել է լուրջ բանաց, խախտվել է շատ լուրջ բանաց, ցանկացած պայմանական անվանենք երկրաշարժ, ամեն մի երկրաշարժից հետո, եթե պատերազմը այդպես դիտենք, լինում են ավտորշոկեր, այսինքն հետ ցնցումներ։ Հիմա հետ ցնցումները մարում է օջախը այդ երկրաշարժի, կամ նոր կարող է լիցք ստեղծել նոր ավելի հուժկու երկրաշարժ լինելու համար։ Հիմա այս պահի դրությամբ Ադրբեջանում հայտնվել է ռուսական զինուժը, բայց Ադրբեջանի տարածքում կան նաև թուրքական, միգուցե պակիստանյան, ահաբեկչական խմբեր, նաև հայկական զինուժն է այսօր Արցախի տարածքում։ Հիմա ամենապայծյունավտանգ իրավիճակը հենց Ադրբեջանի տարածքում է, բայց կանխատեսումների ժանից եթե լինի, ես կարծում եմ, որ այս տարվա ընթացքում պետք է որևէ կերպով անդրադարձ լինի նաև Մոսկվայի և Կարսի պայմանագրերի թարմացման կամ վերահաստատմանը։ Դա նուրբ հարց է, որովհետև կողմերից մեկը, տվյալ դեպքում Վրաստանը, գտնվում է բավական սպեցիֆիկ կարգավիճակով, արդյոք կմիանա այդ պայմանագրին, թե դա կարհամարի լինելով ազդեցության ծիրից դուրս, հա, ռուսական, պարզ ասենք, սա է հարցերի հարցը, որովհետև ձևաչափը, որ ստորագրվել է Կարսի և Մոսկվայի պայմանագրի, դա սովետական Հայաստանը, Վրաստանը և Ադրբեջանն են, քեմալական Թուրքիան և բոլշևիկյան Ռուսաստանը, ովքեր այդ ժամանակ միջազգային իրավունքի սուբյեկտ չէին հանդիսանում։ Բայց եկեք չմոռանանք, որ այս պայմանագրի կետերը և պայմանագիրը որոշ ձևաչափերով վերահաստատվել է խորհրդային միության ժամանակ։ Այդպիսի վերահաստատումներից մեկը եղել է 1991 թվականին Թուրքիայի նախագահ Թուրգուտ Օզալի Մոսկվա կատարած այցի ժամանակ։ Սա եկեք չմոռանանք, որ խորհրդային միությունը պարբերաբար այս պայմանագիրը վերահաստատել է։ Հիմա կա նոր իրավիճակ, կա հարավային Կովկաս կամ Անդրկովկաս, ինչպես կուզեք, հետագա զարգացումները կախված կլինեն շատ ու շատ փոփոխությունների հետ միջազգային հարաբերությունների օրակարգում։ Արդյոք կլինի վերահաստատում նույն սկզբունքով, նույն սահմաններով, թե կլինի նոր բախում, նոր վերաձևումներ, սա է հիմնական խնդիրը։ Այսօր մենք տեսնում ենք, այո, որոշ հարցերի շուրջ փոխպայմանավորվածություն Ռուսաստանի և Թուրքիայի միջև, բայց առաջին դեմքերին էլ ասում են, որ մենք ունենք նաև շատ տարաձայնություններ տարբեր հարցերի շուրջ։ Հիմա այս պահի դրությամբ պետք է հստակ ձևակերպել հայկական կողմի անելիքները։ Այս դրեյֆը, վտանգավոր անկումը, որը դեռ շարունակական է, վտանգավոր ճգնաժամը, որից ելք մենք չենք տեսնում ներկա իշխանավորների պարագայում, շատ պարզ ասեմ, չկա որևէ ճանապարհային քարտեզ, չկա որևէ որոշումների կայացման ինչ-որ շղթա, էլ չեմ ասում ճանապարհային քարտեզ, այն ինչ-որ ներկայացվեց որպես այդպիսին, ես դա տեսա որպես սոցիալական պարտավորության ինչ-որ գրություն, որ մենք սոցիալական պարտավորություն ենք կատարել, բայց իրականում խնդիրը երկրի անվտանգության մասին է, և գտնում եմ, որ շատ արագ մենք պետք է կողմնորոշվենք նոր ուժերի հայտ գալու և այդ հանձնառությունը իրագործելու մեջ, այլ ընտրանք չկա, չի լինում այդպես, հասկանում եք, երբ որ տարվել է փակուղի երկիրը բոլոր առումներով, և մենք այսպես ավտոպիլոտի վրա ենք հիմա ապրում, աշխատում, ներկա որոշում կայացնողների, այսպես ասած, հանրույթ կամ իշխանություն կոչվածը չի կարող ապահովել ճգնաժամից դուրս գալու իրական մեխանիզմներ, որտեղ հանրության զգալի հատվածը, ես օբյեկտիվ եմ ասում, ոչ թե բոլորը, հա, հանրության զգալի հատվածը չի վստահում և չի տեսնում այդ ուժը, որը կարող է իրենց
այն ուժի, որը կարող է դուրս բերել խորագույն ճգնաժամից, որը իրենց գործողությունների պատճառով է, որ Հայաստանի Հանրապետությունը և իր քաղաքացիները հայտնվել են։